Ոստիկանության Շիրակի մարզային վարչության ԱՆԻ-ի բաժնում տեղեկությունները ինստացվել, որ Մարալիկ քաղաքի 35-ամյա մի բնակիչ ապօրինի թմրանյութ է պատրաստում, պահում և օգտագործում։ Մարտի 17-ին ժամը 21:30-ի սահմաններում ոստիկանները նրա տան բակում գտնվող աղավնիների բնից զննությամբ հայտնաբերեցին մարիխուանայի նմանվող զանգվածներով 2 փաթեթ ընդհանուր 5 գրամից ավելի քաշով։ Ըստ 35-ամյա տղամարդու, մշակումն արգելված կանեփը քաղել էր 2019 թվականի ամռանը Մարալիկ քաղաքում վայրաճ կանեփի թփերից ու պատրաստել թմրանյութ, նշանակվել է դատաքիմիական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։